Հարգարժան նախագահ, սիրելի գործընկերներ, մի տեսակ այսպես շատ խառը մտքեր արտահայտվեցին ու մենք վերջնականապես չհասկացանք ինչի մասին է խոսքը։ Տիկին Ստեփանյան, ինչպես պատասխանել եմ այդ նույն հարցին հանձնաժողովին նիստի ժամանակ, ձեզ էլ ասեմ, իմ կարծիքով 20-26,000 դրամը այն գումարը չի, որի համար կոռուպցիոն ռիսկերի մեջ մարդը թաթախվի, գրանցվի ինչ-որ տեղ, չգիտեմ, որպեսի այդ գումարը ստանա։ Հիմա ես ձեզ բացատրեմ իրավիճակը, որ հասկանաք, օրինակ այս փոփոխությունը օրենքի զուտ տեխնիկական բնույթ է կրում, ինչպես է կարգը արվում, ուսանողը ուսումնական տարվա սկզբին դիմում է իր ուսումնական հաստատություն, որ ինքը սովորում է, այս տարի ևս ուսանող է, և ստանում է այդ նպաստը, այն ուսանողը, որը որ կերակրողին կորցրել է։ Ուսումնական տարին ավարտվում է, պայմանագիրը ավարտվում է, հնարավոր է ուսանողը դուրս գա, երկրից գնա, հնարավոր է, որ դուրս մնա համալսարանից, ինստիտուտից, բուհից, մի խոսքով։ Այս դեպքում հաջորդ տարի, երբ որ սեպտեմբերը գալիս է, ուսանողը կրկին գնում է, կրկին կնքում է պայմանագիր և կրկին ստանում է այս նպաստը, այսինքն այսպես չի, որ սկսվեց, շարունակվելու է մինչև ուսումնական այդ ամբողջ շրջանի ավարտը, սա մեկ։ Երկրորդը, ինչու է 23-ը դառնում 26, էականորեն բան չի փոխվում այս օրենքում, այսինքն առաջ եղել է, այդպես նույն կարգով գործել է, հիմա 12 ամյա կրթությունը և երկաստիճան, երաստիճան բարձրագույն կրթությունը մի քիչ շատացրել են տարիքը, եթե ես ավարտել եմ 23 տարեկանում, եթե 12 ամյա կրթություն լիներ, կավարտեի 25 տարեկանում հետևաբար կամ 26, տարկետում կա և այլն տարբեր բաներ, էականորեն ոչ մի բան օրենքում չի փոխվել։ Ուղղակի, երբ որ մենք անցել ենք կրթական այլ համակարգի, օրենքը դրա հետ չի, նոր կարգավորումներ չեն մտցվել, այստեղ ընդհանրապես նոր կարգավորում է մտցվում, այսքան բան, ոչ մի բարդացնելու խնդիր չկա, առաջարկում ենք կողմ քվեարկել այս նախագծին, շնորհակալություն։